Շնորհակալություն այս կարևոր քննարկում կազմակերպելու համար։ Թեման շատ ծավալուն է եւ ես հավակնություն չունեմ ամբողջ թեման թե թեմայի մասին խոսելու, մանավանդ որ այստեղ կա նաեւ այլ գործընկերներ եւ ընդհանրապես այս թեման բազմաթիվ ենթա թեմաներ ունի։ Ես կփորձեմ անդրադառնալ ամենա էականներին կամ այն խնդիրներին, որոնք ես նկատել էի դեռևս պատերազմից առաջ, իսկ դրանցից ոմանք ավելի ակնհայտ դարձան պատերազմի հետ պատերազմյան իրավիճակի եւ նաեւ կովիդի ժամանակ։ Ուրեմն ընդհանրապես մասնակցած լինելով անվտանգության ոլորտի վերաբերյալ սահմանադրական դրույթների մշակմանը մի քանի երկրում, կարող եմ դրանք բաժանել մի քանի բաժինների, որոնցից մեկը տարբեր դրույթների իրավիճակների մասին դրույթներն են՝ արտակարգ դրույթ, ռազմական դրույթ եւ այլն։ Ես կկենտրոնանամ այսօր այդ դրույթների վրա։ Սակայն կան նաեւ այլ ոլորտներ, դրանցից մեկը քաղաքացիական վերահսկողությունն է, որը բաժանում է երկու մասի՝ գործադիր եւ օրենսդիր։ Գործադիրի հետ կապված ակնհայտ մեր մոտ կար խնդիր, որը կիսով չափ է լուծվել, դա ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության վերահսկողությունն է, թե գործադիր եւ թե օրենսդիր մարմինների կողմից։ Քանի որ մեր մոտ նախարարություն չկար, որ վերահսկեր այդ երկու ծառայություններին, հետեւաբար նրանք դուրս էին մնում նաև խորհրդարանական վերահսկողությունից, քանի որ միայն նախարարներն էին զեկուցում խորհրդարանական համապատասխան հանձնաժողովին։ Հիմա այդ խնդիրը ոստիկանության համար լուծման ընթացքում է, քանի որ կստեղծվի ներքին գործերի նախարարություն, սակայն ազգային անվտանգության ծառայության իմաստով այդ խնդիրը մնում է չլուծված։ Սա կրկին մի առանձին եւ ծավալուն թեմա է անվտանգության, ազգային անվտանգության ծառայությունների, հետախուզական ծառայությունների քաղաքացիական վերահսկողությունը, որը կարծում եմ մեր այսօրվա թեմայից դուրս է։ Հաջորդ թեման դա ազգային անվտանգության քաղաքականության հաստատումն է։ Սա հակասական է, թե ինչքանով խորհրդարանը պետք է հաստատի, հավանություն տա ազգային անվտանգության քաղաքականությանը կամ ռազմավարությանը։ Որոշ երկրներում, որտեղ ես աշխատել եմ, մենք այդ դրույթը ներառեցինք սահմանադրության մեջ, որ անվտանգության ոլորտի վերաբերյալ ցանկացած ոչ միայն համաձայնագիր եւ օրենք, միջազգային համաձայնագիր, օրենք, այլև ազգային անվտանգության քաղաքականություն եւ ռազմավարություն պետք է անպայման հաստատվի խորհրդարանի կողմից։ Սա իհարկե հակասական է, որովհետև կան երկրներ, որոնք ասում են, որ միայն օրենսդրությունը կամ համաձայնագրերը պետք է հաստատվեն խորհրդարանի կողմից։ Այս մասին պետք է մտածել, սակայն կարծում եմ, որ մեր իրավիճակում գտնվող երկրի համար կարևոր կլինի խորհրդարանի կողմից ազգային անվտանգության քաղաքականության հաստատումը։ Ինչպես գիտենք, մենք 2007 թվականից ունեինք հնացած ռազմավարություն մինչև անցյալ ամառ, ընդունվեց նոր ռազմավարությունը, որի կարգավիճակը անձամբ իմ համար անորոշ է, որովհետև հայտարարվեց, որ դա ընդունվել է ազգային անվտանգության խորհրդում, սակայն ինչքանով է այդ ընդունումը վերջնական եւ պաշտոնական, դա ի կարծում եմ, որ այստեղ հստակության կարիք կա։ Եվ հատկապես հաշվի առնելով, որ դրան ամիջապես ընդունելուց հետո մի քանի օր հետո հաջորդեցին Տավուշյան դեպքերը եւ հետո պատերազմը, ամենայն հավանականությամբ կարիք կա այս փաստաթղթի վերանայման, որովհետեւ սպառնալիքները լիովին փոխվել են եւ նույնիսկ այդ նոր ընդունված փաստաթղթում չկար առանձին սպառնալիքների գնահատման բաժին։ Իսկ դա համարվում է ազգային անվտանգության քաղաքականության եւ ռազմավարության փաստաթղթերում ամենակարևոր բաժիններից մեկը։ Այդ բաժինը ինտեգրված է մյուս բաժինների մեջ, բայց մեր տիպի սպառնալիքներ ունեցող պետության համար կարծում եմ, որ այդ բաժինը պետք է լինի առանձին։ Հաջորդ բաժինը, որ պետք է սահմանադրության մեջ լինի ու շատ-շատ էական է, դա
պաշտպանության եւ անվտանգության ուժերի մանդատների հստակեցման հարցն է։ Սա նույնպես հակասական է, որովհետեւ երբ ես աշխատում էի ՄԱԿ-ում, մենք որոշ երկրներում պնդում էինք, որ անպայման լինի ոչ միայն բանակի, այլև ոստիկանության եւ մյուս անվտանգության ծառայությունների մանդատի հստակեցում։ Ինչու՞, որովհետեւ շատ երկրներում, հատկապես օրինակ աֆրիկյան մայրցամաքում, մեր մարտի 1-ի տարբերակով 2008 թվականի փորձ է արվում բանակը օգտագործել ցույցերը ճնշելու համար։ Դա շատ տարածված պրակտիկա է, հատկապես աֆրիկյան որոշ երկրներում, եւ դրանից խուսափելու համար ես գտնում եմ, ու ես դրա առաջամարտիկներից եմ եղել ՄԱԿ-ում, որ անպայման տարբեր հոդվածներով նշվեն բանակի գործառույթները առանձին եւ ոստիկանության գործառույթները առանձին։ Երբ ես Հայաստանում այդ հարցը սկսեցի բարձրացնել 2 տարի առաջ, որ մեր սահմանադրությունում նշված են միայն բանակի գործառույթները, սակայն նշված չեն ոստիկանության, ինձ ասին, որ դա եվրոպական ստանդարտ է, որ ոստիկանության գործառույթները չեն նշվում։ Պետք է սա հստակեցնել, ես վստահ չեմ, որ սա ճիշտ է։ Ամեն դեպքում ես գտնում եմ, որ մեր իրավիճակում գտնվող երկրի համար արժի, որպիսի ավելի հստակ լինի սահմանադրությունում յուրաքանչյուր պաշտպանության ու անվտանգության ուժի գործառույթները, եւ մեր սահմանադրության մեջ իհարկե կա բանակի քաղաքական չեզոքության վերաբերյալ դրույթը, որը ՀԱԿ-ի ստանդարտներին է համապատասխան եւ ընդհանրապես միջազգային ստանդարտների, սակայն ոչինչ չկա ոստիկանության մասին։ Այսինքն այսի տպավորությունն է, որ բանակը կարող է, բանակը պետք է քաղաքական չեզոքություն պահպանի, իսկ ոստիկանությունը կամ այլ ենթադրենք ազգային անվտանգության ծառայությունը պարտավոր չէ։ Դա այդպես չէ, որովհետեւ բոլոր անվտանգության ծառայությունները, այդ թվում ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը, պետք է քաղաքական չեզոքություն պահպանեն։ Իսկ մեր տիպի երկրներում այդ խորթային բավականին ընդունված է այդ ծառայությունները օգտագործել քաղաքական նպատակներով։ Պաստորեն, պաշտպանության եւ անվտանգության ուժերն ու ծառայությունները ոչ պետք է օգտագործվեն իշխանությունների կողմից վերարտադրության կամ իշխանության պահպանման համար, եւ ոչ էլ ընդդիմության կողմից իշխանափոխության կամ իշխանության գալու համար։ Բոլոր այդ ուժերն ու ծառայությունները պետք է անպայման պահպանեն քաղաքական չեզոքություն, եւ մեր սահմանադրության մեջ փաստորեն դա նշված է միայն բանակի համար։ Հիմա անդրադառնամ բուն հարցին։ Այդ իրադրությունները, դրությունները տարբեր, ես գտնում եմ, որ մենք մի մեծ իրավական քաոս ունենք, եւ սահմանադրության մեջ այդ դրությունների սահմանման հարցում, որը ես նկատել էի դեռևս սահմանադրության ընդունման ժամանակ, եւ միաժամանակ կովիդը, պատերազմը եւ հետպատերազմյան իրավիճակը դրանք դարձրեցին ավելի քաոսային, եւ ոչ միայն դրանց ձևակերպման, այլեւ դրանց կիրառման հարցում։ Հիմա մի քիչ բացատրեմ։ Ուրեմն առաջին, մենք ունենք ուրեմն ռազմական դրություն, արտակարգ դրություն, եւ մենք ունենք նաեւ արտակարգ իրավիճակների վերաբերյալ օրենք։ Հիմա սկսենք COVID-ից։ Երբ COVID-ը սկսվեց, մեր իշխանությունները չգիտեին, թե ինչ իրավիճակ կիրառեն COVID-ի համար, եւ ինչքան ինձ հայտնի է, նրանք տատանվում էին այդ արտակարգ իրավիճակների եւ արտակարգ դրության իրավական ռեժիմների միջեւ։ Սա միայն Հայաստանում չի խնդիր եղել, ես մասնակցել եմ միջազգային գիտաժողովի անցյալ տարվա սեպտեմբերին, որտեղ բոլոր երկրներից կային ներկայացուցիչներ, եւ սա բավականին մեծ դիլեմա է եղել շատ երկրներում, նույնիսկ Եվրոպայում։ Մեր մոտ ընդունվեց արտակարգ դրությունը, սա շատ հակասական էր, քանի որ մենք ունենք արտակարգ իրավիճակների օրենք, որը շատ հին է, շատ հնացած է եւ շատ թերի, սակայն մենք ունենք նաեւ նոր օրենքի նախագիծ, որը COVID-ից ամիջապես առաջ փետրվարին համարյա ամբողջացվել էր եւ քննարկվել էր պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովում։ Ես անձամբ մասնակցել եմ այդ քննարկմանը, ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն էր օգնել այդ օրենքի նախագծման համար, եւ դա բավականին լավ նախագիծ էր, սակայն դա ոչ միայն չի ընդունվել, միգուցե նպատակահարմար կլիներ այդ օրենքը արագորեն ընդունել, քան թե
կիրառել արտակարգ դրության ռեժիմը, որը կիրառվեց COVID-ի ժամանակ, ես կարծում եմ, որ քանի որ սկզում խոճապը շատ մեծ էր, մի պահ այնպեսի տպավորություն էր, որ միգուցե պետք է զինված ուժերը, բանակը օգտագործել COVID-ի հետ կապված ինչ-որ միջոցառումների կիրառման համար, որը բարեբախտաբար տեղի չունեցավ, որովհետև ճիշտ է, Շվեյցարիայում այո, բանակը օգտագործվել է COVID-ի հետ կապված, սակայն մենք Շվեյցարիա չենք ու մեր բանակը իհարկե ունի շատ ավելի կարևոր գործառույթներ, եւ պետք էր նրանց ուշադրությունը շեղել։ Եվ այդ դրությունը մեր մոտ 6 ամիս շարունակվեց, եւ դա էլի տարօրինակ էր, որովհետեւ նախ արտակարգ իրավիճակների օրենքի տակ մտնում է համաճարակները, եւ պարզ չէր, թե ինչու պետք էր արտակարգ դրություն մտցնել դրա համար, դա հանգեցրեց որոշակի ազատությունների ու մարդու իրավունքների սահմանափակումների, ոչ միայն Հայաստանում ու Միջալուծ, այլև նույնիսկ Եվրոպայում, շատ այլ երկրներում, սակայն դրանք միշտ չէ, որ տրամաբանական էին, եւ միշտ չէ, որ ճիշտ պահեին արվում, եւ մեր մոտ դա տևեց 6 ամիս, որը չափից դուրս երկար է, եւ այդ 6 ամսից առաջին 5 ամիսը ցանկացած ցույց, նույնիսկ 1-2 հոգանու ցույցերը մեր մոտ արգելված էին, որը էլի հակասական է։ Եվ արտակարգ դրության իմաստը հենց այն է, որ այդ պարագայում կարող է կիրառվել բանակը ներքին անվտանգության նպատակներով, եւ այստեղ վերադառնանք մարտի 1-ին, որովհետեւ վերջին 10 տարում ՄԱԿ-ում, Աֆրիկյան միությունում, այլ միջազգային կազմակերպություններում այս հարցը շատ է քննարկվել, ու ես անձամբ ներգրաված եմ եղել այդ քննարկումներում, որ բանակը ներքին անվտանգության նպատակներով պետք է կիրառվի միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Ինչ է նշանակում ծայրահեղ անհրաժեշտություն? Դա չի նշանակում ցույց չնշել, դա նշանակում է ահաբեկչական վտանգ, անօրինական զինված խմբավորումներ տվյալ երկրում եւ նմանատիպ վտանգ, բայց նույնիսկ այդ պարագայում զինված ուժերը չպետք է լինեն առաջնային, զինված ուժերը պետք է լինեն միայն ոստիկանությանը օժանդակող ուժ, որը ուժ պետք է չգործադրի։ Օրինակ Ֆրանսիայում բանակը կիրառվել է մի քանի անգամ ներքին անվտանգության նպատակով, մասնավորապես 2015 թվականի ահաբեկչական գրողներից հետո, սակայն բանակը կանգնում էր հեռվում, ստատիկ, եւ երբեւե չի դիմել որևէ գործողության, միայն դիտել է ստատիկ պաշտպանության ուժ ոստիկանության եւ ժանդարմերիայի կողմից իրականացվող գործողությունները։ Այն բոլոր երկրներում, որտեղ բանակը ամիջականորեն խառնվել է ներքին անվտանգության խնդիրներին, սորաբար դա շատ անբարենպաստ ընթացք է ստացել, եւ դա իհարկե ցանկալի չէ, քանի որ բանակը եւ ոստիկանությունը ստանում է տարբեր տիպի վերապատրաստում, զինվորականները սովորում են ինչպես սպանել թշնամուն, իսկ ոստիկանությունը սովորում է, թե ինչպես պաշտպանել քաղաքացուն, հետեւաբար այդ գործառույթների մեջ հնարավորինչափ պետք է լինի տարանջատում։ Հիմա անդրադառնանք փետրվարի իրադարձություններին այս տարվա, երբ ռազմական ղեկավարությունը գրեց այդ նամակը եւ կար ռազմական հեղաշրջման վտանգ, իհարկե դա դժվար է որակի ռազմական հեղաշրջում, որովհետեւ ռազմական հեղաշրջման մասին նամակ չեն գրում, այլ այն պարզապես գիշերը անում են, ինչպես տեղի ունեցավ Մյանմարում, սակայն դա որոշակիորեն քաղաքական միջամտության փորձ էր։ Հիմա դա փորձեց արդարացվել նրանով, որ ռազմական դրության մեջ էր երկիրը գտնվում։ Սա կրկին շատ հակասական է հետևյալ պատճառով, որովհետև պատերազմը, ակտիվ ֆազը պատերազմի էտապը վերջացավ նոյեմբերի 10-ին, եւ հետո ռազմական դրությունը չգիտես ինչու պահպանվեց, եւ սա կրկին անգամ հակասական է, թե ինչու ռազմական դրությունը պահպանվեց մինչեւ մարտի վերջը, որովհետեւ այն կարելի էր փոխարինել արտակարգ դրությամբ։ Այո, երկրում շատ դժվարին, ճգնաժամային եւ անկայուն իրավիճակ էր, բայց կարծում եմ, որ արդեն այդ ամիսներին կարելի էր եւ պետք է ռազմական դրությունը փոխարինել արտակարգ դրությամբ,
Եվ մենք փաստորեն ստեղծեցինք իրավական քաոս, որը հետո փորձեց շարքվել, թե եթե զինվորականները, եթե ռազմական դրությունը, ապա զինվորականները իրավունք ունեն այդպիսի քաղաքական միջամտության։ Եվ այստեղ կրկին կար խնդիր, որը ես վաղուց էի նկատել, բայց ավելի նկատեցի սեպտեմբերի 27-ից հետո, որ մեր սահմանադրության անգլերեն թարգմանության մեջ կա մի մեծ սխալ. Ռազմական դրությունը թարգմանված է martial law, և ամբողջ միջազգային մամուլը և միջազգային զեկույցները գրում էին, որ Հայաստանում martial law է, երբ մենք ընդհանրապես չունեինք որևէ նման իրավիճակ, ես բացատրեմ ինչ է նշանակում martial law. Martial law նշանակում է ռազմական իշխանություն, դա նշանակում է, որ երկրի քաղաքացիական իշխանությունը չեն գործում, և ռազմական գլխավոր շտաբը փաստորեն երկրում գլխավոր մարմին է, որը վաղուց ի վեր որևէ ժողովրդավարական երկրում նման պրակտիկա գոյություն չունի, դա արդեն լրիվ ուրիշ կատեգորիա է, որը ժամանակակից քաղաքակիրթ աշխարհում չի կիրառվում, և ըստիս ես պայքարում էի դրա դեմ որոշ միջազգային զեկույցներում, որ այդ տերմինը փոխվի, բայց ինձ ասում էին, որ նայեք, ձեր սահմանադրության անգլերեն թարգմանության մեջ գրած է martial law, և դրա դեմ դժվար էր ինչ-որ բան ասել։ Ես գտնում եմ, որ պետք է այդ սխալը ուղղվի, և martial law-ի փոխարեն դա պետք է լինի military situation, military, երևի military situation ամենաադեկվատն է, և դա բառացի թարգմանությունն է։ Փաստորեն մենք այսպեսի իրավական քաոս ստեղծեցինք, հետո նաև երբ Սյունիքում մայիսի կեսերին սկսվեցին ադրբեջանական զորքերի առաջխացումը, միգուցե այդ պարագայում կարժեն էր իրոք ռազմական դրությունը վերականգնել, սակայն փաստորեն մի քանի ամիս ռազմական դրությունը պատերազմից հետո պահպանելուց հետո մարտի կես վերջերին դա հանվեց, և քանի որ մենք ընտրություններ էինք պատրաստվում անցկացնել, ռազմական դրություն չհայտարարվեց, թեև միգուցե դրա կարիքը կար։ Ես ենթադրում եմ, որ բացի մոտալուտ ընտրություններից այլ պատճառ կար դրա համար, քանի որ եթե մենք ռազմական դրություն հայտարարենք, դա կարող էր դիտվել պատերազմի պատրաստակամություն, իսկ մենք ամեն կերպ մտադիր էինք խուսափել պատերազմից, հավանաբար այդ պատճառն էլ կար, սակայն ինչ եմ ես ուզում ընդգծել, որ մենք այս երեք իրավիճակների միջև արտակարգ դրություն, ռազմական դրություն և արտակարգ իրավիճակ ստեղծել ենք մեծ իրավական քաոս, թե իրավական ձևակերպումների և թե դրանց կիրառման հետ կապված, ինձ թվում է ես շատ խոսեցի, ժամանակն է, և թարգմանությունների, և ժամանակն է այդ նոր արտակարգ իրավիճակների հետ կապված օրենքը ընդունել, հավանաբար դրա մեջ անհրաժեշտ կլինի որոշ փոփոխությունների, քանի որ դա գրվել է COVID-ից առաջ, սակայն ակնհայտ շատ լավ նախագիծ է, և որոշ ադապտացիայից հետո նոր COVID-ային և այլ իրավիճակը հաշվի առնելուց հետո դա կարող է ընդունվել, որպեսզի մենք կարողանանք խուսափել նմանատիպ իրավական քաոսից և հստակեցնել բանակի և ոստիկանության մանդատների տարբերությունները, նրանց գործառույթների հստակ տարանջատումը, ինչպես նաև այն, թե յուրաքանչյուր այդ իրավիճակում ռազմական արտակարգ դրություն և արտակարգ իրավիճակ, այդ ուժերից յուրաքանչյուրը ինչպիսի պարտավորություններ ունի և ինչպիսի սահմանափակումներ ունի, որպեսզի այդ ուժերը իրենց գործառույթներից այն կողմ չգնան և չգերազանցեն իրենց գործառույթները, մասնավորապես որպեսզի բանակը անհարկի կերպով չօգտագործվի ցույցերը ճնշելու, ներքին անվտանգության այլ խնդիրների հետ կապված, և ևս մի հարց, բայց ես դրան հետո կանդրադառնամ քննարկման ժամանակ։ Շնորհակալություն։